Բողջույն սիրելիներս։ Այսօր հունվարի 24-ն է, լուսնային 4-որդ օրը։ Լուսնային 4-որդ օրը սկսվում է հունվարի 24-ին առավոտյան ժամը 11:19-ը ըստ 19-ը րոպեից, մինչև հունվարի 25-ը ժամը 11:28-ը։ Լուսինը դեռ ջտնել նշաններում է Երեկվանից։ Օրվա խորթանիշն է։ Գիտելիկի ցար, ընտրություն, բարու եւ ճարին միջև։ Цալուսնային օրերից լավագույնն է սովորելու համար։ Այսօր նաև մի փոքր կարող են սադրանքներ լինել մարդկանց կողմից, որին փորձեք չդրվել, ինչպես նաև խափությունների։ Այսօր բոլոր գործարքները բարեհաջող կանցնեն։ Կստանաք շատ տեղեկատվություն։ Եթե որևէ բան եք կորցրել, ապա այսօր կարող է շատ հեշտ գտնեն։ Ինչպես նաև կարող եք գտնել այն մարդկանց ու երկար փնտրում եք։ Այսօր ավելի լավ է լինել ընտանեկան միջավայրում եւ խուսափել վեճերից։ Եթե կարող եք օրն անցկացրեք բնության գրքում։ Ովքեր որ հուսահատ են եւ համարձակ չեն, ապա դες հաջողություն է սպասվում այսօր։ Միայն պետք է փորձեք։ եւ շատ ցաներ եւ պասիվ օր կարող է լինել կոլեկտիվում։ Եթե այդ կոլեկտիվը ընտանիքի նման չէ։ Եթե մարդիկ կան, ովքեր փնտրում են իրենց ծառայող ընկերներին, դպրոցական ընկերներին, ընկերուհիներին, ապա այսօր Դալիսը այդ հնարավորությունը բոլորին գտնելու համար։ Անկամ կարող եք հանդիպել ընդհանուր ցանոթի եւ վերցնել ձեր անձերի տվյալները։ Այսօր կարող եք լինել շատ զգացմունքային, բայց հարկավոր չէ այնպես անել, որ, որ որևէ հարցում մեղքը գցեն ձեզ վրա։ Եվ նաեւ պետք չէ վրթովել։ Հարկավոր չէ տրվել զգացմունքներին, լինել ինչպես ասում են, խելոք։ Եթե այդպեսին լինեք, ապա դա շատ երկար կտևի։ Եվ ըստապես ձեզ կնախատեք թույլ լինելու համար։ Իվերջո ավելի հեշտ է փակել թեման կամ ներողություն խնդրել եւ անցնել առաջ։ Եթե դուք անզոսպեք, այսինքն հետադարձ գվիրավորեք მარտած, ապա ավելի լավը լրեք ամբողջ օրը, քանի որ անգամ եթե ձեր բերանից չար բառ դուրս գա, դա կկատարվի։ Այս լուսնային օրն է, որ Ադամն ու Եվան կերան դրախտային ծառի արգելված բտուղը։ Դրա համար այսօր այդքան էլ բանը պաշտջ։ Այդ օրվանից իվեր բոլոր մարտիկ լուսնային 4-որդ օրը ենթարկվում են տարբեր գայթակղությունների։ Միգուցե այսօր ստիպված լինեք ընտրություն կատարել ճարի եւ բարու միջեւ։ եւ այնպես արեք, որ բարի մտքերը հաղթեն։ Դրանից խուսափելու համար այսօրը հարկավոր է մակուր ողել մտքերը՝ հոգին, մարմինը եւ ոչ ոքին չվնասել։ Դրանք ալիա որ մենակ մնակ ակտիվ գործողություններ չկատարեք եւ հապճապ որոշումներ չընդունեք։ Ավելի լավ է զբաղվել տնային խարը գործերով հանգստանալ ընտանիքի հետ միասին ամեն կերպ խուսափելով կոնֆլիկտներից Հռեւություն։ Կանիվոլյուսայն 4-որդ օրը ավանդաբար կապված է ընտանիքի շ라운ակության հետ, ապա այսօրվա բեղնավորված երեխայի միջոցով նախնիներից մեկը կվերադառնա ընտանիք։ Լուսնային 4-որդ օրը բեղնավորված երեխան լինում է քնքուշ, բոլորին սիրող։ Հաճախ իրենք լինում են ընտանիքի ֆավորիտները։ Ես շուտ դիապատված եմ լինում բոլորի սիրով։ Այդ իսկ պատճառով եր երբ կարող է ցույլ դառնալ։ Դրա համար հարկավոր է զգուշ լինել դասիրակության հարցում, որpիսի չփուչացնեք իրեն։ Չորրորդ լուսնային օրը ծնված եր երբ կարող է մեծանալ շատ էգոիստ։ Ծնողներից ոմանք կվերսկսեն հոգեբանական գրքեր կարդալ, որpիսի կարողանան վերահսկել իրենց երախայն և ճիշտ ուղու վրա ուղղորդեն։ Այս լավ ծնված մարտկացի մեջ կա որևէ առեղծված, որն իրենք բացահայտում են իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք իրենք իրենց լիովին չեն ճանաչում։ Լուսնային 4-որդ օրը ծնված մարդը առանձնահատուկ էներգիա ունի։ Նրա յուրաքանչյուր խոսքը նշանակալի է։ Լուսնային 4-որդ օրվա ծնվածներն ունեն հատուկ առաքելություն, որը շատ կարևոր է ձեզ համար։ Պետք է դա իմանակ անպայման։ Հարկավոր է տեղեկություն հավաքել ձեր հարազատների մասին վերականգնեք թոհմածառը եւ եթե սիրում եք ճանապարհորդել, ապա կարող եք ձեր նախնիներից ճշտել իրենց որ երկրից կամ քաղաքից են եկել։ Դա Ձեզ ուշ կտա եւ ճանաչելով ձեր նախնիներին կճանաչեք նաեւ ինքներդ Ձեզ։ Բայց մեծ ագույն ուշադրություն է հարկավոր դասիրակության հարցում, քանի որ իրենք շատ դեպքերում էգոիստ, գախնապահ եւ հանցագործ են դառնում։ ԵՎ ՏՆՈՂՆԵՐԻ ՇAT ՋԱՆՔԵՐԷ ՊԱՀԱՆՋՎՈՒՄ ԻՐԵՆ ՃԻՇՏ ՈՂՈՒ ՎՐԱ ԴՆԵԼՈՒ ՀԱՄԱՐ ԵՎ ԵԹԵ ԾՆՈՂՆԵՐԸ ԻՐԵՆ ՉՈՔՆԵՆ ՆԱ ԿԿՈՐԾԱՆՎԻ ԻՐԵՆ ՊԵՏՔ Է ԴԻՐԹԵՔ ԴԵՊԻ ԱՌԱՋ ԿԱՆԻՎՈՐ ԻՆՔԸ ՀԱԿՎԱԾ Է ՅԵՏ ԳՆԱԼ ԵՎ ԿԱՂՆԵԼ ԿՐԿԻՆ ՆՈՅՆ ՏԵՂՈՒ Մ ՆՈՍԱՅՆ 4 ՕՐԸ ԿԱՐՈՂ Է ԿՈՏԵԼ ԲԱՆՋԱՐ ԵՂԵՆ ՇՈՔԵԽԱՇՎԱԾ ԵՎ ԱՂՑԱՆՆԵՐ ԱЙՆ ՈՒՏԵՍՆԵՐ Մի գայթակղվեք եւ ավելի լավ է միօրը սպասեք, քանի որ դրանք կարող են թունավորումներ առաջացնել։ Սանարվազք։ Եթե գոհեք ձեր ներքա ներ առողջական վիճակից եւ անձնական կյանքից, ապա լուսնային 4-րդ օրը բարենպաստ չէ ձեզ համար կտրել ձեր մազերը։ Եթե այսօր կտրեք ձեր մազերը, ապա նրանք արագ կաճեն եւ կկորցնեն իրենց ձեւը։ Այսօրվա կտրվածքները անկանխատեսելի են, կարող են եւ լավ լինել եւ վատ։ Այդեն շատ գեղեցիկ, նաև հակառակը։ Դրա համար, եթե չեք շտապում, ռիսկի մի դիմեք։ Միայն կարելի է երեխաների մազերը կտրել, հարդարել, իրենց համար </body> նպաստել։ Մազերի ներկում։ Թեկուզ արմատները ներկելով՝ դուք կփոխեք ձեր կյանքը, դուք կանանա ֆինանսական վիճակը եւ կարիերան։ Ամբողջությամբ մազերի երանգը ճարժը փոխել։ Պետք է ներկեք այն երանգը, որը այս պահին ձեր մազերի վրա է։ Պարզապես <th>արմածրեք այն կամ ներկեք միայն արմատները։ Եթե ցանկանեք կտրուկ փոխել մազերի երանգը, ապա ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ օրերին։ Նոր սանրվածքներից զերծ մնացեք։ Նոր բաներ մի արեք ձեր մազերի հետ։ Կարող եք առավոտյան լվանալ ձեր մազերը և պարզապես չորացնել։ Եթե որևէ նոր բան սարքեք ձեր գլխի վրա, ապա դուք նոր մարտկանց եք ցանոթանալ կամ հակառակը կկորցնեք ձեր ընկերներին։ Այսօր օրը հակասական է։ Բիզնես եւ աշխատանք։ Շատ լավ օր եմ տեղեկատվական տեխնոլոգիաների հերրախոսակապի, ինչպես նաեւ համաշխարհային կապերի հետ կապված բիզնեսի համար։ Այսօր կարող եք մտածել այն նախագծերի, գործարքների, պայմանագրերի վերաբերյալ, որոնցում ձեզ համար իինչոր երկիմաստություն չկա։ Հուսափեք որևէ որոշում կայացնելուց։ Գստանակ որևէ որև տեղեկատվություն մնացեք դրա շուրջ, բայց միայն առավոտյան երեկոյան այդքան էլ Իմաստուն չէ նման բաների մասին մտածելու համար։ Անձնական կյանք։ Այդքան էլ բայինը պաստ օր չի անձնական կյանքով զբաղվելու համար։ Ծանոթությունների համար եւս։ Եթե ունեք ավելորդ կուտակված խնդիրներ, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը։ Եթե իհարկե դես շփոթված եւ անօգնական եք զգում։ Ճիշտ է։ Ոչ ոք դես չի կարող օգնել այնպես ինչպես դուք, բայց կարող է մասնագետ օգնել դես հասկանալ որտեղից սկսել։ Էզոտերիզմ Եթե ձեր մազերը խճճվում են քնած ժամանակ, ապա դա հուշում է, որ դուք շփոթmundքի մեջ եք՝ բարու եւ չարի միջեւ։ Չեք կողնորոշվում, որն է լավը եւ որը՝ վատը։ Լավ որը աղօթքների, սուրբ գրքեր կարդալու համար։ Լսեք ձեր ինտուիցիան եւ ներքին ձայնին։ Նա ամբողջ օրը գոռում է ձեր ականջին, բայց միայն հարկավոր է բացել ակաժնը եւ լսելին։ Այդ օրվանից ձեզ մոտ ամեն ինչ լավ կլինի։ Երազները մարքարիական են, հատկապես եթե երազում տեսնում եք մահացած nahninerin կամ այլ հարազատներին։ Առողջություն։ Ուշադիր եղեք ոթքերին, մատներին, հիպոֆիզին, ինդորֆինի եւ մելատոնինի արտադրությանը։ Միրահատություններ չկա այլի աճող լուսնի ժամանակ, հատկապես այս օրգաններում։